Վտանգավոր պնդումներ, կասկածելի հարցադրումներ ու ինքնարդարացման փորձեր, ինչի մասին էր Հայաստանի երրորդ նախագահի հարցազրույցի առաջին մասը։ Սերիալ Սերժ անվայել նպատակներով թամաշա մարտի 16-ի նախօրեին։ Չորրորդ իշխանությունը վերլուծական է հրապարակել անդրադառնալով Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցին, կայքը գրում է. Սարգսյանի հարցազրույցի առաջին մասը անշուշտ հետաքրքիր էր։ Հայաստանի երրորդ նախագահի պատասխանները սակայն ինքնարդարացման միտում ունեին։ Նշենք, որ մեր ներկա եւ նախկին իշխանությունները պատերազմից հետո զբաղված են պարտության բեռը մեկը մյուսի վրա գցելով։ Չնայած Հայաստանի երրորդ նախագահը վարպետորեն խուսանավեց որոշ հարցերից առանձնացնենք մի քանի պնդումներ, որոնց ճշմարտացիությունը եւ տրամաբանականությունը մեղմ ասած կասկածել էին։ Չին գրում է. Սարգսյանը հայտարարում է, որ 2018-ի հեղափոխությունն ուղղված էր Ղարաբաղի ղարաբաղցիների դեմ։ Սա վտանգավոր հայտարարություն է, որից քաղաքական փորձված գործիչը պարտավոր էր զերծ մնալ։ Սա մեղադրանք է Հայաստանի բազում քաղաքացիների դեմ, որոնք այո, ողողել էին երկրի փողոցներն ու հրապարակները պահանջելով հենց իր հեռացումը։ Սա մեղադրանք է, որ Հայաստանի բազում քաղաքացիների դեմ կարող են օգտագործել երկրի բոլոր թշնամիներն ու հակառակորդները։ Սա վտանգավոր է հենց Արցախի եւ արցախցիների համար, որոնք առանց այդ էլ ծայրահեղորեն նեղ վիճակում են եւ հիմա հանկարծ լսում են, որ Հայաստանի քաղաքացիները բողոքի ձայն են բարձրացրել իրենց դեմ։ Սարգսյանն ասում է. «Ես երբեք ոչ մի թիզական չեմ եղել», հետո ավելացնում է, որ ինքը միշտ ասել է, թե առավելապաշտությունը լավ արդյունք չի ունենա։ Սարգսյանը գուցե մոռացել է, որ 98-ին հայտնի ուժերի կազմում էր։ Այդ ուժերի քարոզչական հիմնական թեզը հենց ոչ մի թիզականություն էր։ Թեպետ հենց այս հայտարարությունն է ապացուցում, որ 98-ի հեղաշրջման հիմքում ոչ թե արցախյան հարցն էր, ոչ թե հող չտալու սին խոստումը, այլ սեփական անվերահսկելի իշխանությունը հաստատելու նպատակը գրում է Չին։ Իսկ թե ինչի վերածվեց այդ իշխանությունը բոլորս գիտենք։ Սարգսյանը պնդում է, որ 2018-ին իշխանությունը հանձնել է Կարեն Կարապետյանին, որ Նիկոլ Փաշինյանն իր պրոյեկտը չէ։ Նա նաև պնդում է, որ խուսափել է արյունահեղությունից, հերթական անգամ սահմանազատվելով 2008 թվականի մարտի 1-ի ոչրագործությունից։ Բայց սա ուրիշ խոսակցություն է։ Հիմա գրում է հեղինակը, անդրադառնանք Սարգսյան-Նիկոլ Փաշինյան կապին առանց բամբասանքներ մեջ բերելու։ Երրորդ նախագահը փորձում է հասարակությանը համոզել, որ իշխանությունից չէր հեռանում Արցախյան խնդրի պատճառով, այսինքն նա փոխեց սահմանադրությունը, որովհետև կարծում էր, եթե փոխվի գլխավոր բանակցողը, ապա բանակցային process-ում տեղի են ունենալու այնպիսի փոփոխություններ, որոնք ճակատագրական են լինելու մեր երկրի համար։ Թույլ փաստարկ է նշում է Չին, որովհետև նման գործընթացում ոչ թե բանակցողի անձն է կարևոր, այլ պետական մշակված քաղաքականությունը։ Ի վերջո Սարգսյանը կարող էր վստահել իր շրջապատից որևէ մեկին, ինչպես ժամանակին դա արեց Ռոբերտ Քոչարյանը, սակայն նա ընտրեց Հայաստանի համար ոչ շահեկան տարբերակը։ Կայքը հիշեցնում է, ժամանակին հենց ինքն էր խոստովանել, թե դեմ է խորհրդարանական կառավարման ձևին, բայց 2015 թվականի դեկտեմբերին հասարակության ընդդիմադիր հատվածը, կարելի է ասել, Հայաստանի քաղաքացիների մեծամասնությունը դեմ էր սահմանադրական փոփոխություններին, բայց իշխանությունը կեղծիքներով խփեց իր ուզած թիվը։ Իսկ ով աջակցեց Սարգսյանին, չեք հիշում։ Հարցեր են չեսնում հեղինակը։ Հիշեցնում է, Նիկոլ Փաշինյանը անուղղակիորեն սատարելով իշխանությանը այն ժամանակ հայտարարեց, որ սահմանադրության խնդիրը կեղծորակարգ է։ 2017-ի ընտրությունների ժամանակ Սարգսյանն իր արբանյակներով թիվ 1 հակառակորդ հայտարարեց ոչ մի թիզական միակ ուժը՝ ՀԱԿ ՀԺԿ դաշինքը։ Խաղաղության ծրագիրն այն ժամանակ ոչ մեկին պետք չէր։ Նշենք, որ ՀԱԿ ՀԺԿ դաշինքը բողոքարկեց 2017-ի խորհրդարանական ընտրությունների արդյունքը, իսկ Նիկոլ Փաշինյանի ելք դաշինքը բարեհաճորեն ընդունեց պատգամավորական մանդատները։ Ինչ վատ փաստարկ էր։ Սարգսյանը նաև խոստովանում է, որ որևէ նախադրյալ չկար, թե կարող էր այդ շարժում այդպիսի թափ ստանալ, այդպիսի ուժգնություն ստանալ։ Ինչ գիտեր։ Ոչ մի թիզականությունից սահմանազատվելով երրորդ նախագահը փորձում է դարձյալ շահարկել Արցախյան խնդրի լուծման փուլային փաթեթային հակադրությունը։ Սակայն իր իսկ խոսքից շատ լավ հասկացվում է, որ համաձայնել էր ստորագրել փուլային տարբերակը, չնայած դրա համար նոր անվանում է հորինել կիսալուծում։ Լրագիրը նվելուցական հրապարակել, որտեղ հեղինակը նշում է, թե ինչ են անում անցյալի պերսոնաժները ներկայի հրապարակ մտնելիս հայտնի է վաղուց։ Նրանք սրբագրում են անցյալը եւ այլ միջոց, քան դեպքերը գլխի վայր ներկայացնելը սովորաբար չեն ունենում։ Հայաստանում ընթացիկ իրադրությունը զգողների համար, սակայն վայելչախոս մի մեմուարիստ ձեռքի տակ ունենալը մեծ բարեբախտություն է։ Հիմա այդպիսի դեպք է։ Անպաշտպան Գյումրի, անպաշտպան Սյունիք եւ Արցախ ապահովված 1921 թվականի Մոսկովյան պայմանագիրը երկարաձգելուն ծառայող Փաշինյանի
Սարքսյանին պահելու Պուտին-Էրդողան Ալիև մարտավարությունը ճգնաժամ է ապրում։ Գերիակի վարած Նիկոլին փրկելու մարտավարությունը հանգում է ընդդիմադիր կոչեցյալ խմբի տաղտուկ ներկայացումը շարունակելուն։ Տեսնում ենք 17-ի փրկիչ բռունցքը 17 ահեղ մասի տրոհվելը։ Լսում ենք պոպուլիստական բարձրագույն կարգախոսներ, երկրորդ նախագահի ինքնառաջարկը եւ վերջապես երրորդի հերոստահարթակ ելնելը։ Իր շարունակական անհեթեթությամբ այս խումբը պիտի կայուն հենարան հանդիսանար Նիկոլ Փաշինյանի համար, լինել էությամբ դատարկ, բայց մնալ ուշադրության կենտրոնում, ահա կապիտուլյացիային ընդդիմացողների ֆունկցիան, գրում է կայքը։ Արտավարական առումով երրորդ նախագահի երկեցիկ պարտիան այս համույթում ուրույն եզակի է, չէ՞ որ հենց նրան էին մերժելու, ուստի նրա աշխուժացումը գրեթե երաշխավորում է Փաշինյանի քաղաքական գոյությունը մոտակա հեռանկարում։ Իսկ անցյալի բոլոր պերսոնաժներին միաժամանակ հարթակ անելով հեռավոր ռեժիսորները ապահովում են միմյանց վրա նետելիք ցեխի առատությունը, ինչը պիտի գրգռի, բայց կայուն հակակրանք առաջացնի հանդիսականների շրջանում։ Սա մարտավարություն էր։ Միաժամանակ, գրում է կայքը, երրորդ նախագահի առայժմ բանավոր մեմուարները հետապնդում են ռազմավարական կարևոր խնդիր՝ կենդանացնել 2 տարի ընթացքում միլիոնավոր հայերի մահվան պատճառ դարձած ռուսական փրկչության նարատիվը։ Չափազանց բարդ խնդիր է, մանավանդ երրորդ նախագահը ունեցել է 2.5 տարի ժամանակ, որպեսզի իր մեծ փորձին համապատասխան կուռ մի օրակարգ ներկայացնել հանրությանը աղետը կանխելու համար։ Հիմա նրա ամեն մի բառ կանխավ կեղծ է հնչում եւ կրում է քաղաքական ռեժիսորների անվայել գերխնդրի ակնհայտ կնիքը։ Հերոստաելույթում իբրև գլխավոր փաստարկ հիշատակված ՍԻԱԿ Միսկի խմբի համանախագահ Պոպովին կարիք կա հատուկ անդրադառնալ հայկական ուղղությամբ վաղուց եւ բազմիցս կորցված կուսությունը վիրահատական եղանակով վերականգնելու գործողությունը, որ իրականացրեց Ռուսաստանի արտգործնախարարությունը, իրոք հիասքանչ չէր, գրում է կայքը։ Կարկատանի դերում ստիպված էր հանդես գալ ինքը ռուս համանախագահ Պոպովը, որը բացակայել էր Միսկի խմբի արևմտյան ղեկավարների Բաքվի եւ Երևանի այցելություններին։ Անհայտ լրատվամիջոցի անհայտ թղթակցի հարցերին տված զարմանահրաշ պատասխանները հրապարակվել էին Լավրովյան ծրագիրը հեղինակած նախարարության մի կայքեջում, որն այսօր կա, իսկ վաղը ոչ։ Ինչպես Ռուսաստանի պաշտպանության խաղաղապահ արտեզում Հադրութի հայտնի հատվածը, նախագահ Սարգսյանի ասածները նույնքան կարևոր են, որքան նրա մեջ բերած Պոպովինը, այսինքն բոլորովին կարևոր չեն Հայաստանի դեմ սանձազերծած ռուս-թուրքական ագրեսիայի եւ 5000 կյանքերի կորստյան պարագային, տասնյակ հազարավոր վիրավորների, որբերի, այրիների, որդեկորույսների եւ հայրենազուրկների տառապանքների պարագային։ Համատեղ ագրեսիայի վկայությունն է ռուսական մամուլում գեթ 1 օր չմարող հակահայ քարոզարշավը։ Հայության արժեվ կանգնած իրողությունը հետեւյալն է. քաղաքական հանրության վրա միմյանց հրմշտող եւ դրանով իսկ միմյանց պահող դեմքերը մեկ տուփից են։ 1921 թվականի Մոսկովյան պայմանագրի ժամկետի շեմին Հայաստանը ջախջախելու Լավրովյան 2016 թվականի ծրագիրը ներկայիս հանգրվանից նույն ուղղությամբ շարունակելը արդեն անհնարին է դարձել։ Դրա տրամաբանական շարունակությունը լինելու է դեպի ՆԱՏՕ Հայաստանի ձգտումը եւ ռուսական 102 ռազմակայանը Գյումրից որևէ ուղղությամբ տարհանելը։ Այսպես կոչված Ադրբեջանի հիմա մեծ է, քան երբեք։ Պատրաստ է անցյալի մեր հերոսներից որևէ մեկը այդպիսի քաղաքական օրակարգի, նշում է հեղինակը։